Մարտունի երկու աչք դրանց միջև տարածությունը ցույց է տալիս պատկերը։ Դեռ 90-ականներին ես մտածեցի ավելի լավ չէ մի համակարգ լինի, որ օրինակ 5 տեսախցիկով ցույց կտա վարկյանում 30 կադր։ 3 միլիոն դոլար պահանջվեց եւ 5 կիլովատ գերբեռնվածություն համակարգը ստեղծելու համար։ Այսօր գիտությունն այնքան է զարգացել, որ նույնն անում ենք 100 դոլարով։ Ահա այսպես ֆուտբոլի դաշտում տեսախցիկներ տեղադրելով ստեղծվել է վիրտուալ իրականությունը։ 50 տարի տեխնոոլորտով զբաղվող հսկաներից Կարնեգի Մելոն համալսարանի ճապոնացի դոկտորն է պատմում։ Սիլիկոնյան լեռներ համաժողովին մասնագիտական հարց ու պատասխանից հետո հայկական ՏՏ պետական մրցանակի դափնեկիրը լուրերին խոստովանում է. Կուզենար նաև Հայաստանում տեսնել հայ երիտասարդները վիրտուալ իրականությունը կիրառելու ինչ լուծումներ են գտել։ Տեսախցիկների ու նրանց ֆիքսած պատկերների համադրությամբ այսօր շատ հեշտ է ստեղծել իրականություն, որ դու տանը նստած կարող ես քեզ զգալ ցանկացած վայրում։ Շատ կուզենայի տեսնել, թե հատկապես որ համալսարաններում են հայ երիտասարդներն ուսումնասիրում։ Եթե կարողանամ նրանց կրթության մեջ որևէ բանով օգնել, միայն ուրախ կլինեմ։ Սիլիկոնյան լեռների համաժողովին զարգացման Հոնկոնգի, Սինգապուրի օրինակներից է խոսում նախագահ Արմեն Սարգսյանը, ապա նրանց հասնելու իր տարբերակն առաջարկում։ Ես երազանք ունեմ, սա կարող է դառնալ նաև խորուրդ։ Կուզենայի Հայաստանը դարձնել ինֆորմացիոն նավահանգիստ, որպեսզի դառնանք հաղթող, ապագայի ինֆորմացիոն օվկիանոսում պետք է մեր նավահանգիստն ունենանք։ Հայ երիտասարդների ԴՆԹ-ի մեջ ճիշտ տեղում ճիշտ պահին դինելը, բայց պետք է շատ աշխատենք, որ մեր երկիրն աշխարհում դառնա տեխնոլոգիական առաջատար։ Դրա համար ես շատ նորություններ ունեմ, դրանցից մեկն այն է, որ հաջորդ տարի Հայաստանը կհյուրընկալի աշխարհում հայտնի գիտության և արվեստի միջազգային Ստարմուսի 6-րդ փառատոնը, որն ամեն տարի միավորում է աշխարհահռչակ գիտնականների, երաժիշտների, երաժիշտների, Նոբելյան մրցանակակիրների, նույնիսկ աշխարհահռչակ ռոք երաժիշտների։ Հուսով եմ, սա այն փոքրիկ ներդրումը կլինի ձեր ջանքերին, որպեսզի Հայաստանը դառնա մեծ նավահանգիստ ինֆորմացիոն օվկիանոսում։ Տեխնոլոգիական ոլորտի մասնագետը հասավ մինչև կառավարություն և հիմա ինքն է օգնում ստարտափներին հասնել Սիլիկոնյան հովիտ։ Սինոպսիս ընկերության նախագահ Երևան Զորյանն այսպես է ներկայացնում բարձր տեխնոարդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանին։ Նախարարն ամփոփեց տեխնոմիջոցառումներով 100 տարին, ապա նոր ծրագրերից։ Նախարարությունը պատրաստում է հաջորդ տարի մոտ 40 մասնագետ ուղարկել Սիլիկոնյան հովիտ վերապատրաստվելու եւ ոչ միայն 90-ից ավելի ինովացիոն գրանտներ ենք տալու, այսինքն այն խմբերը, ովքեր կունենան միտք, ինովացիոն միտք եւ կդիմեն ծրագրին, կստանան միջև 10,000 դոլարի դրամաշնորհներ։ Բացի դրանից, արդեն կայացած ընկերությունները կստանան այն դեպքում, երբ որ կարողանան ներգրավել ներդրում, պետությունը նույնպես կմասնակցի եւ իր կողմից ներդրում իրականացնի։ TEDx-ի խոսնակներ Cisco Systems and Cyber Security, Microsoft համաշխարհային ընկերությունները միասին քննարկում են, ինչպես ապահովել կիբերանվտանգությունը։ Բանախոսները բավականին լուրջ կազմակերպություններ են ներկայացնում եւ իրենք բավականին մեծ քաշ ունեն մեր ոլորտում եւ իրենց խորհրդատվական ծառայությունները եւ առհասարակ բիզնես մոտեցումները բավականին կօգնեն մեր տեղական բիզնեսին եւ տնտեսության տարբեր ճյուղերին նոր բարձունքներ գրավել։ Մեր հովիտները քիչ են, սարերն են շատ, իսկ տարածաշրջանի Սիլիկոնյան հովիտը դառնալու համար Սիլիկոնյան սարերով ենք սկսել մրցել։ Լիլիթ Հարությունյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։